Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարությունը ազգային ժողովը անհետ ներված գիտաժողովը նա Երևան։ Երևան Արևմտյան Հայաստանը անհետաձգության գավա 2024 առաջնությունը ինյական հաղորդակցության բացակայությունը ջինջիլցնում է ջավախքի հայերի զբաղվածության խնդիրը։ 90-ականներին մինչև 2023 թվականը հայկական անգյունյան կա 1000 անհետ կորած կարմիր խաչ։ ՄԱԿ-ի հատուկ ներկայացուցիչը միջազգային հանրությանը հորդորման լսել տեղահանված արցախցիների խնդրանքը։ Արցախ էթնիկ զտումներին հետի պատասխանատու ադրբեջանա մաֆիոզ դինաստիա ԵԽՀՎ պատգամավոր։ Աջակցին Կարեմիցյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Սեպտեմբերի 15-ին Երևան W3 հյուրանոցում տեղի ունենալու Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ու ազգային ժողովին կազմակերպած գիտաժողովը անհետ մայր ամենայն ազգացության բարերար ամենայն մարդկանց բնության խորագրավ գիտաժողովին վախտը քննարկվելու Արևմտյան Հայաստանի հետ կապված տարբեր թեմաներով հարցեր վերկարևոր են հայազգին հետ։ Հարավիրումը կսաղ ցանկացողների մասնակցել ես միջոցառմանը նախապես ամրագրելով ձեր տեղը։ Միջոցառմանը ներկայինեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Նորմեն Աբրահամյանը, նախագահտիկին Լիդիա Մարկոսյանը, կառավարության փոխվարչ պետ Արման Հակոբյանն ու ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը։ Գիտաժողովը սկսվում է ժամը 12-ին ու տևելու է մինչև ժամը 3-ը։ 2024 թվականի սեպտեմբերի 15-ից 15-ը Երևան անցկացվելու Արևմտյան Հայաստանի Նետաձգության գավաթ առաջնության երկրորդ մարզական միջոցառումը։ Սիրավ հիրավիրումը կսաղի Նետաձգության մարզական ակումբների մասնակցելու այս կարևորագույն սպորտամիջոցառմանը։ Նրցաշարը նպատակոն է զարգացնել Նետաձգության մարզաձևը Հայաստան ու նպաստել մարզիկների մասնագիտական զարգացմանը։ Միջոցառումը անցկացվելու է մայրաքաղաք Երևան, ինչտեղ մասնակցելու մխելաթիմեր ու մարզիկներ տարբեր երկրներ։ Կազմակոմիտեի նախագահ Արմանը Գրիգորյանը իրան պաշտոնական հրավերով ընդգծել այս միջոցառման կարևորությունը ու կոչ արել սաղակումներին ակտիվորեն մասնակցել գավաթի հետի պայքարին։ Միջոցառման ծրագրում ներառված են տարբեր տարիքային որակական խմբերի մրցումներ, ինչը հնարավորություն է տալիս սաղմակարդակների մարզիկներին ցուցադրել իրենց հմտությունը։ Մրցաշարը խոստանում է ինը դինամիկ ու հետաքրքիր հագեցած մխելա սպորտային միջոցառումներ, որոնք գերակա մտնոլորտավ։ Սամցխե ջավակ զբաղվածությունը շարունակում է մնալ լուրջ խնդիր։ Աշխատունակ տղամարդկանց մոտ մասը ստիպված է թողել քինա արտերկիր գործջրելի հետի տեղական զլմ ունենու հասարակական կազմակերպությունը նշմնվել աշխատաշուկայում հմտություն են համընկնում չմպահանջներին, իսկ արդի կրթական ծրագրերի բացակայությունը խորացնում այս խնդիրը։ Փորձագետեն շեշտվում է զբաղվածության խնդիրը լուծելի հետի կարևորակապ հաստատել տարբեր շահագրգիռ կողմերի միջև առաջարկու պահանջարկը համընկնում չն, որովհետև հաղորդակցություն չկա։ Իշխանությունը հետաքրքրում չէ տեղական կազմակերպությունների հետ համագործակցությամբ, դիջերցնում է մասնագետներին պատրաստում ու խնդրի լուծում։ Սաղ կառույցները պիտի գործային հաղորդակցություն ստեղծելի ուղղությամբ։ Արևելյան Հայաստան կարմիր խաչի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Մատունի խոսքով 1990-ականներից մինչև 2020-2023 թվականի ռազմական գործողություններից հետո հայկական կողմից անհետ կորած համարվում շուրջ 1000 մարդ։ Կարմիր խաչի տվյալները 90-ականներից անհետ կորալ մոտ 700 մարդ, իսկ 2020-2023 թվականի ռազմական գործողություններից հետո մոտ 300։ Այս ընտանիքներն դիմել են կարմիր խաչի հարազատներին ջրելի հետի։ Համատունին ընդգծել ավել կարմիր խաչը մասնակցում չի ադրբեջանական կողմին հետ բանակցություններին, բայց մշտապես ուշադրության կենտրոնում ապահում հարցը։ Կարմիր խաչի տեսակցումը մենակ են անձանց վերուց անազատության փաստը հաստատվալա Բաքվի կողմից։ Բաքուն պաշտոնապես հաստատալա 23 հայերի գերեվարման փաստը, որոնցից 17-ը հայտնվան ընդդեղ 2023 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից հետո։ Ճշմարտության արդարության հատուցման ու չկնկվելի երաշխիքների խթանման հարցերը ՄԱԿ-ի հատուկ զեկուցող Ֆաբիան Սալվիոլի ներկայացրել օրյան զեկույցը 2023 թվականի նոյեմբերի 16-24 Արևելյան Հայաստան քեցած այցի վերաբերյալ։ Զեկույցում նշվալ ավերեն վարչակազմերը վերկառավարան Արևելյան Հայաստանը 1991 թվականի խորհրդային իշխանությունից անկախանալան իվեր ընդունալու մի քանի միջոցառումներ՝ ուղված խորհրդային իշխանության վախտը ավտոկրատ կառավարությունների կողմից ու Արցախյան հակամարտության վախտը կատարված մարդու իրավունքների խախտումների ժառանգության չեզոքացման հետի։ Թեև նվամիջոցները ներառված չնելալ անցումային արդարադատության գործընթացում կամ պաշտոնապես դիտարկվալ չեն որպես նմանօրակարգի մաս, դրանցից շատերը ուղղված ենել ընդի խախտումների բացահայտմանը, որոնցից տուժան հայ զինվորն են կամ հակամարտության զոհերը։ Այնուամենայնիվ քրեական արդարադատության փոխհատուցման մարդու իրավունքների նախկին խախտումների հիշատակման ոլորտներում ճշմարտության որոման մեխանիզմների տրան ստեղծման ուղղությամբ առաջ ընթացելալը անհետևողական հատուկ զեկուցողի ժամանումը Հայաստան համընկալը հակամարտության արդյունքում Արցախը 115,000 հայերի բնետեղը համանել։ Ինքը հանդիպել է փաստականների ու իշխանություններին հետ ընդունող համայնքներում, ինչպես նաև Երևանում, որտեղ ականատես այլ է տեղահանված բնակության ցավինը հարատապ կարիքներին։ Ինքուրյան համերաշխությունը հայտնա փաստականներին, որոնց տրամադրվալ են հիմնական ծառայությունը, բնակարանային ու ապրուստի միջոցները։ Այնուամենայնիվ, միջնաժամկետ լուծումներ պիտի տրվի միջազգային հանրության աջակցության բող խորհուրդները։ Նման միջոցների մշակումն ու իրականացումը հարատապ խնդիր է։
Ես Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի անդամներան միննումվերին արգել վածամուտքը Բիդաբաքում։ Սրան մասին սոցցանցերում կիրալա ԵԽԽՎ պատգամավոր Փոլ Գավանը։ Ես օզել չեմ վեր այլ կերպին էր, դա դաժան բռնապետությունը, վերի պարագլուխը ընտանեկան մաֆիայի դինաստիան է, ինքը պատասխանատու է Արցախում էթնիկ զտումների ու սեփական քաղաքացիների նկատմամբ ճնշումներին հետ կիրալա Եվրոպատգամավորը։ Արմենիան Հայաստանը հերոստատեսությունը հավատարիմանալով իրան առաքելությանը նվիրած լինելով հերոստատիտողի շարունակում իրան գործը նորարական մոտեցումներով։ Նման զբաղվում չենք ինքնագով ազդավ այլ ներկայացնում են կարևոր լուրեր Արմենիան Հայաստանի պատմության ներկայ ապագայի մասին անդրադառնալով նաև հայ ազգին հզոխի նախընտրներին։ Արմենիան Հայաստանը հերոստատեսությունը արձանագրել է իրան կարևորագույն ձեռբերումներից մինը թողարկել է Western Armenia շաբաթաթերթը վերողված է մեր պատմության մշակույթի ընկնության պահպանմանը հանրահարչակմանը։ Մեր հերոստատեսությունը թափանցիկով է ներկայացնում Արմենիան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի ու մնացած պետական կառույցների գործունեությունը դարձնելով դա հասանելի ու հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը մեզ հնարավորություն է տալու թայզա բարձունքներ նվաճել։ Մեր ուժը միասնականության մեջ է ու համատեղ ջանքերով մենք կլանենք ստեղծենք համախմբված ու բարգավաճ հայրենիք։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սրվեց այսքան ինքնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ եւ ընդգծիք։